Շուրջ մեկ շաբաթ Հայաստանի Հանրապետությունում ունեցած հանդիպումներից հետո մեկ շաբաթ էլ Արցախում հանդիպումներ ունեցավ Արայիկ Հարությունյանը։ Այդ հանդիպումների արդիվ տարածվեցին հիմնականում պաշտոնական հաղորդագրություններ բովանդակության մասին, մանրամասները նախագահը խոստացել էր ներկայացնել Արցախի հանրային հեռուստատեսությանը տրվելիք հարցազրույցի ընթացքում։ Բարև ձեզ, պարոն նախագահ։ Շնորհակալություն հարցազրույցի հնարավորության համար։ Հանդիպումների հիմնական մասը կարծես ավարտվեց։ Հատուկ նպատակային հանդիպումներ չէր, հանդիպումներ միշտ էլ տեղի ունենում եւ պատերազմից հետո ամիջապես եւ այս ամբողջ ժամանակահատվածում, բայց տարբերությունը նաեւ որ ոչ միայն կառավարման ապարատի պատասխանատուններն էին մասնակցում, այլ նաեւ ազգային ժողովից, այսինքն թիմով էինք ներկայացել Հայաստանի Հանրապետության մեր գործընկերների հետ քննարկելու բանակցային ընդհանուր գործընթացը, որը իրականում այս փուլում տարբերվում է նախկին ժամանակներից։ Շուրջ մեկ շաբաթ Արցախի քաղաքացիները անհամբեր սպասում էին ձեր գլխավորած պատվիրակության վերադարձին Երևանից։ Հաստատ շատերին ամենաշատը հարցն է հուզում, ինչ են քննարկել, ում հետ են քննարկել, բայց ես ուրիշ հարցից եմ սկսելու, ավելի քան 30 տարի ունենք հայկական երկու պետություն։ Թվում է պետք է բոլոր մակարդակներում ունենայինք բոլոր հնարավոր սցենարների քննարկած տարբերակներ, ամենալավից մինչև ամենավատ, պետք է ունենայինք մեր առաջնահերթությունները, մեր կարմիր գծերը, բայց հանկարծ համազգային նշանակության հարցերից մեկի արդիվ Ստեփանակերտից Երևան է մեկնում մի մեծ պատվիրակություն, ձեր գլխավորությամբ շուրջ մեկ շաբաթ քննարկումներ անցկացնում։ Սցենարներ չունենք, թե իրավիճակն է շատ արագ փոխվում։ Նշենք, որ իրավիճակն է շատ արագ փոխվում եւ տարբեր սցենարներ ունեինք նախապատերազմյան ժամանակահատվածում, պատերազմից հետո անմիջապես մենք սկսեցինք ձևավորել մեր արտաքին նոր կուրսը, հիմք ընդունելու արտաքին մարտահրավերները, բայց ժամանակը շատ արագ է փոխվում եւ այսօր մենք պետք է ֆիքսենք փետրվարի 24-ից հետո ռուս-ուկրաինական այդ ձևակերպենք պատերազմից հետո աշխարհակահաղաղական նորալ զարգացումներ են տեղի ունենում եւ մենք դա նաեւ նկատում ենք մեր հակառակորդի Ադրբեջանի եւ ընդհանուր առմամբ տարածաշրջանի մնացած դերակատարների կամ խաղացողների կողմից։ Եվ պատճառը այն է, որ սրացումները շատ ավելի հաճախակի են լինում առաջին հերթին Հայաստանի Հանրապետության արդեն տարածքում, ոչ թե սահմաններին, եւ տեղի ունեցել մի շարք հանդիպումներ։ Եվ այդ հանդիպումներից հետո նաեւ հասարակությանը ամբողջ ներկայացնելու առումով գործողել ենք Երևան, գնացել ենք խմբով, թիմով, նշենք կազմով եւ մեր բոլոր այն հարցերը կամ մտահոգությունները, որ ունեինք, ոչ միայն պարզաբանումներ ենք ստացել վարչապետից, այլ նաեւ պատասխանատուներից Հայաստանի Հանրապետության, քանի որ այդ բոլոր հանդիպումներում ներկա անդամները հնարավորություն չունեին մինչ այդ ներկայացնելու մեզ եւ բավականին ինֆորմացված ենք եկել, չնայած ինձ համար պարզ էր, քանի որ ամենօրյա օպերատիվ կապ ունեի ես եւ Հայաստանի վարչապետի հետ եւ պատասխանատուների, արտաքին գործերի նախարարի, հիմնականում անհրաժեշտության դեմ նաեւ անվտանգության քարտուղարի, որտեւ դրանք այն դերակատարներն են կամ այն պաշտոնատարանձիկ են, որոնք իրականացնում էին հանդիպումներ կամ բանակցությունները։ Ըստ պաշտոնական հաղորդագրությունների երկու անգամ հանդիպել եք Հայաստանի Հանրապետության վարչապետի, մեկական անգամ Հայաստանի Հանրապետության նախագահի, ազգային ժողովի նախագահի, արտգործնախարարի հետ, Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղարի հետ էլ պատվիրակության մնացած անդամներն են հանդիպել։ Քննարկումների բովանդակության մասին ինչ կարող ենք ասել։ Նախ առաջին հերթին ստացել ենք տեղեկություններ վերջի, նշեցի, 1-1.5 ամսվա ընթացքում տեղ ունեցած զարգացումների, հանդիպումների, Հայաստան այցելած պաշտոնատար անձանց կողմից բարձրացված խնդիրների եւ այդ առումով այդ տեղեկությունը հիմք է ծառայել մեզ, հիմք է հանդիսացել մեզ եզրակացություններ անելու եւ հասկանալու ընդհանուր առմամբ Ղարաբաղյան խնդրի հետ կապված ինչ տեսակետներ են հնչում կամ ինչ տեսակետներ են քննարկում միջազգային հարցությունում։ Իդեպ մենք պետք է մեր հասարակությանը ներկայացնենք իրական պատկերը եւ այդ իրականության մեջ մեկ-մեկ լինում են դառը ճշմարտություններ կամ այնպիսի թեմաներ, որը հաճելի չէ, բայց մենք պարտավոր ենք հաշվի առնել այդ ամենը։ Տեսեք, Ամերիկայի Միացյալ Նահանգների ակտիվությունը
խաղաղության պայմանագրի կամ ընդհանուր առմամբ Ադրբեջան-Հայաստան հարաբերությունների հետ կապված Եվրոպայի Շարլ Միշելի Մակրոնի բազմաթիվ հանդիպումները կամ հեռախոսազանգերը Ադրբեջանի ղեկավարի նախագահի կամ Հայաստանի Հանրապետության վարչապետի մեզ համար պարզ է, չէ՞, որ ամենի այդ բոլոր խոսակցությունների հանդիպումների հիմքում առաջին հերթին այսօր խաղաղության պայմանագիրն է Հայաստան-Ադրբեջան և իհարկե այդ քննարկման ժամանակահատվածում նաև արձարծում է Ղարաբաղյան խնդիրը։ Եվ եթե մինչ պատերազմը մենք գլխավոր թեման տարածաշրջանային եղել է Ղարաբաղյան խնդիրը, Ղարաբաղյան կոնֆլիկտը իրենց ձևակերպմամբ, իսկ մեզ համար Արցախի Հանրապետության կարգավիճակի և ապագայի խնդիրը, ապա այսօր տարածաշրջանային գլխավոր պրոբլեմը դարձել է Հայաստանի և Ադրբեջանի միջև տեղ ունեցող կոնֆլիկտները, մարտական գործողությունները, քննարկող թեմաները և այդ առումով մենք ստատ պետք է գնահատենք իրավիճակը և մեզ համար նախընտրելի կամ մեզ համար հեռանկարային քաղաքական կուրսը որոշելու և դրանով առաջնորդելու, առանց շեղվելու Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի մեր միջազգային նորմից։ Դա քննարկման ենթակա չէ։ Ցանկացած հանդիպման ընթացքում, ցանկացած շփման ընթացքում մենք ձևակերպում ենք, որ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը քննարկման ենթակա չէ։ Ստեփանագերտի մոտեցումն այն է, որ Արցախը որևէ տարբերակով չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Այս հայտարարությունը հնչել է և նախագահականից, և խորհրդարանից, պարբերաբար արտգործնախարարությունից։ Բնականաբար նաև այդ մոտեցումն եք ներկայացրել հանդիպումների ընթացքում։ Բնականաբար այդ մոտեցումը անփոփոխ է։ Միանշանակ անփոփոխ է, և այսօր չենք ներկայացնում, երեկ չենք ներկայացրել, դա մշտապես ուղեկցել է մեզ, և Արցախի Հանրապետություն, Արցախը ընդհանուր առմամբ Ադրբեջանի կազմում լինելու այդ գաղափարը մոռացված գաղափար է, մենք դրա մասին երբևէ չենք էլ մտածում, դե ֆակտո մեր անկախությունը շարունակում է, եթե ես այստեղ պետք է հավելեմ, որ իհարկե պատերազմի արդյունքները շատ ծանր էին, դաժան էին մեզ համար, բայց մենք կարողացել ենք պաշտպանել Արցախի Հանրապետությունը, դե ֆակտո Արցախի Հանրապետությունը այսօր կա, մենք շարունակում ենք ղեկավարվել մեր պետության գլխավոր փաստաթղթով, այլ օրենքով, սահմանադրությամբ, Արցախի Հանրապետության սահմանադրությամբ, օրենքներով, երկիրը ապրում է նույն տրամաբանությամբ, իրավական առումով նկատի ունեմ, իհարկե ունենալով տարածքային մեծ կորուստներ, մարդկային մեծ կորուստներ, որը մեզ համար շատ ցավալի է, դրա համար հետ վերադարձ կամ ընդհանուր առմամբ պատկերացնել այլ կարգավիճակում Արցախը անհնարին, և ուզում եմ նաև դիմել մեր ժողովրդին, որ դեֆակտո անկախությունը չի քննարկվում։ Իհարկե մենք գիտակցում ենք, որ դե յուրե ճանաչման առումով մեզ շատ-շատ ժամանակ ունենք անցնելու, պայքարելու, տարիներ, տասնամյակներ, և պայքարը պետք է շարունակել միջազգային հարթակներում տարբեր երկրների հետ, բարեկամ երկրների հետ, ժողովրդավարությունը, մարդու իրավունքները հարգող երկրների հետ, բայց դե ֆակտո անկախությունը կա, եղել է, կա և կմնա, թող մեր հայրենակիցները չկասկածեն։ Պարոն նախագահ, արդյոք մեր այս ցանկությունը աշխարհի համար հասկանալի է։ Ի վերջո մի բան է, որ մենք գիտենք ինչ կա և գիտենք ինչու ենք պնդում դա, աշխարհն էլ համեմատում է, ասում է, դե 70 տարի ապրել եք միասին, նորից ապրեք միասին։ Ինչու Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Արդյոք աշխարհին հասկանալի լեզվով կարողանում ենք հիմնավորել ինչու։ Այսօր շատ ավելի է բարդացել, քանի որ միջազգային խաղացողները, որոնք փորձում են Հայաստանի Ադրբեջանի միջև խաղաղության այդ բանաձևի կամ պայմանագրի հետ կապված իրենց ծառայությունները մատուցել, Արցախյան խնդիրը ստորադասում են և բաց պետք է ասենք մեր հասարակությանը, այդքան էլ նպաստավոր առաջարկություններ չեն ներկայացնում, բայց դա չի խանգարում մեզ իրացնելու մեր ՄԱԿ-ի կանոնադրության համապատասխան ազգերի ինքնորոշման այդ կարևոր նորմը և մեր պայքարը լինելու այդ նորմի շրջանակներում։ Եվ նաև պետք է նշել, որ Արցախը անկախացել է Սովետական Միության սահմանադրության օրենքների միջազգային իրավունքի համապատասխան և մենք դա զիջելու որևէ ցանկություն չունենք։ Մենք պետք է նաև նշենք, որ Արցախի ազատագրական պայքարը
vor aisort hipdorushman iravunki zevov enk artaytum da 20 30 40 tarva che da shat yerkar zamanaka zamanak e vor teghe unenum yev shat menk petke imaston linenk ay paykhare veshnaketin hasnelu arumov menk paykharelu enk artsakhi zhogorti hipdorushman iravunki karevor ait normi shorjanaknerum yev petke nay fiksenk vor ayn որևէ կապ չունի տարածքային ամբողջականության հետ։ Իհարկե կա նույն մակի կանոնադրության համապատասխան տարածքային ամբողջականության նոր, որ այսօր քննարկվում է Հայաստան-Ադրբեջան հարաբերություններում, բայց ազգերի հիմնորոշման իրավունքը չի ստորադասում կամ տարածքային ամբողջականությունը գերակա չէ ազգերի հիմնորոշման իրավունքի նորմի նկատմամբ։ Հայաստանի Հանրապետությունն ու Ադրբեջանը Պրահայում հայտարել են, որ փոխադարձ ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը խորհրդային շրջանի սահմաններով։ Անոնսավորվել է, որ մինչև տարեվերջ էլ կկնքվի խաղաղության պայմանագիրը նույն տրամաբանությամբ։ Ինչ է նշանակում դա Արցախի համար։ Արդյոք այդ պայմանագրով կկանխորոշվի նաև Արցախի ապագան։ Որևէ պայմանագիր նախ առաջին հերթի նշել, որ չի կարող կանխորոշի Արցախի ապագան, և մյուսը ես նշեցի, որ տարածքային ամբողջականության նորմը, միջազգային նորմը, դա գերակա չէ ազգերի հիմնորոշման իրավունքի նկատմամբ, և մեր պայքարը լինելու է ազգերի հիմնորոշման իրավունքի շրջանակներում։ Ինչ է պետք այսօր անել Հայաստանը և Ադրբեջանը, պետք է կնքեն խաղաղության պայմանագիր, մենք առաջին հերթին որպես հայ, մենք ևս շահագրգռված ենք Հայաստանի Հանրապետության կայունության, Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման առումով, բայց Արցախի հիմնորոշման իրավունքը չի կարող ստորադասվել կամ այդ պայմանագիրը չի կարող խոչընդոտել մեր պայքարին։ Այս իրավիճակում ինչպիսին եք պատկերացնում Արցախի հետագա ճակատագիրը, իր վաղվա օրը ինչպիսին պետք է պատկերացնի Արցախի շարքային քաղաքացին։ Ես նշեցի, որ մենք այսօր պահպանել ենք դեֆակտո անկախությունը և պետք է շարունակենք ապրել անկախ երկրի կարգավիճակով։ Իհարկե կան խնդիրներ, բազմաթիվ խնդիրներ, ամենօրյա խնդիրներ, պայքարը լինելու է շատ երկար, մենք պետք է ֆիքսենք, որ մենք պետք է պայքարենք, բայց առաջին հերթին ապրելով Արցախում։ Այս բանաձևն է գործելու։ Մեր պայքարը շարունակվում է, բայց պայքարում հաջողություն արձանագրելու առումով մենք պետք է առաջին հերթին ապրենք, զարգացնենք Արցախը և շարունակենք մեր հարաբերությունները հնարավոր տարբեր երկրների հետ, կամ ինչպես ավելի ակտիվ ենք աշխատում տարբեր երկրների մարզերի, քաղաքների հետ, սա այն հերթակայլերի հերթականությունն է, որը մենք նախանշել ենք որպես ռազմավարություն, և ժամանակը աշխատելու է հաստատ օգուտ Արցախի ժողովրդի հիմնորոշման իրավունքի նորմի կիրառման ուղղությամբ։ Իրականում հասարակության ամենաշատ մտահոգող հարցերից մեկը նա է, ով ինչպես է իր ապագան պատկերացնում Արցախում, թե Արցախից դուրս։ Իմ ընտանիքը այսօր գտնվում է Արցախում, իմ բարեկամական շրջանակը գտնվում է Արցախում, իմ երեխաները հաճախում են Արցախի կրթական համալիրներ, և որևէ այլ մտադրություն չունենք, և շարունակելու եմ ապրել Արցախում իմ ընտանիքով, և Արցախի պայքարի հենց հաջողությունը մենք արձանագրելու ենք, երբ որ բոլորս այդպես մտածենք։ Ես նշեցի, պայքարելու ենք ապրելով։ Եթե մենք չապրենք այս երկրում, ապա պայքարը անիմաստ է լինելու, անիմաստ է դառնալու։ Մենք պետք է հաստատակամ լինենք և հասկանանք, որ այս տասնամյակների պայքարը լքելով Արցախը չի դարձում մեր այն ամեն ինչի մասին խոսել ենք, հայրենասիրության մասին կամ չգիտեմ մեր ապրելու իրավունքի, ապրելու նպատակի մասին։ Ապրում ենք Արցախում, շարունակելու ենք ապրել Արցախում։ Արդյոք Արցախի ապագայի հետ կապված հարցերում Արցախի քաղաքական ուժերը միակամ են, ինչու եմ հարցնում, որովհետև հայաստանյան մեկ շաբաթ տևած հանդիպումներից հետո մոտ մեկ շաբաթ հանդիպումներ էլ ունեցաք խորհրդարանական ուժերի հետ Արցախում։ Գիտեք, ռազմավարական առումով այո, մեր բոլորի նպատակը և ընդհանուր առմամբ պատկերացումները նույն են, կլինեն տարաձայնություններ, ընդհանուր առմամբ մենք մեր պայքարի նպատակների առումով որոշակի տարբերություններ տեսնում ենք, բայց գլխավորը նպատակը նույնն է բոլորից, և այստեղ, երբ որ գալիս է վերջնական քայլի, միասնական ենք լինում, բարեբախտաբար մեր բոլոր հայտարարությունները, մեր բոլոր որոշումները կայանում են միասնական տարբերակով համաձայնեցված, և նշենք, որ այո, միասնական ենք։
Արդյոք արտախորհրդարանական ուժերի հետ էլ հանդիպումներ նախատեսում են, խորհրդարանականների հետ նշեցիք, որ եղավ հանդիպումը. Ես ունեմ նաև արդեն պլանավորած տարբեր հանդիպումներ հասարակական կազմակերպությունների հետ. Ես բաց եմ և արտախորհրդարանական ուժեր հանդիպումներ ունեցել են մնացած պատասխանատուների հետ, գիտեք, պետք չէ միայն նախագահ ամեն անգամ հանդիպի, ամեն խմբի հետ հանդիպի, մենք ունենք պատասխանատուներ, որոնք ներկա էին այդ հանդիպումներին և տեղեկացված են, և մենք պետք է հակառակը դերերի բաժանում ասեմ կամ ավելի ճիշտ պատասխանատվությունը կիսենք, և որպեսզի հանդիպումներ շատ ունենանք. Հնարավոր չէ, որ երկրի նախագահը բոլորի հետ հասցնի հանդիպի, մանավանդ ունենք շատ մեծ կառույցներ, որոնց հետ էլ եմ պլանավորում հանդիպումներ իրականացնել, բայց երկխոսությունը այսօր մեր ամենակարևոր գործիքակազմն է, քանի որ շատ ժամանակ մենք չենք կարողանում գաղտնիքները լրատվությամբ ներկայացնել, բայց այդ հանդիպումների ժամանակ, ամիջական զորույցի ժամանակ շատ ավելի հստակեցում, և ի դեպ նշեմ, որ ինչքան էլ դառն է լինում ճշմարտությունը, բայց այդ բոլոր հանդիպումներից հետո տրամադրությունները այնպիսին են լինում, որ այո, մենք ապրելու ենք Արցախում գլխավորը և շարունակելու ենք պայքարել։ Ստեփանակերտ, Բաքու երկխոսություն, այս թեման վերջին ամիսներին ամենակնարկվածներից մեկն էր, ընդ որում վերջին ամիսներին տարբեր առիթներով, տարբեր ձևաչափերով հանրությանը ներկայացվեց, որ նման երկխոսության փորձեր եղել են, ասենք, տնտեսական կամ սոցիալական ինչ-որ խնդրի կարգավորման ընթացքում։ Վերջին շրջանի նորույթն այն էր, որ հավանական է համարվում, որ կքննարկվեն նաև քաղաքական թեմաներ, կլինի միջազգային մեխանիզմ այդ երկխոսության և այլն, ընդհուպ մինչև, որ հակամարտության կարգավորումը ևս կարող է քննարկվել այդ ձևաչափով։ Եվ նման հայտարարություններ պարբերաբար վերջին շրջանում հնչում են նաև Երևանից պաշտոնական մակարդակով։ Մենք նոյեմբերինից հետո արդեն ունենք շփումներ, և այդ շփումների արդյունքում շատ կարևոր հարցեր ենք լուծել առաջին հերթին այդ ժամանակ ժամանակահատվածում մեր անհայտ կորածների առումով։ Դա ամենակարևոր արդյունքն է, որը մենք արձանագրել ենք։ Դրանից հետո ենթակառուցվածքային խնդիրները մենք պետք է գիտակցենք, որ մենք ինչ պրոբլեմներ ունենք կապված հոսանքի մատակարարման, գազի մատակարարման բոլորին պարզ է, կապի մատակարարման առումով, այդ բոլոր ենթակառուցվածքների անխափան աշխատանքի, կանոնավոր աշխատանքի առումով, նոր միջանցքի ճանապարհի հետ կապված բոլոր հանդիպումներում կամ այդ համագործակցությունը, որի տեղի ունենում, առանց խաղապահների քայլ չի կատարվում, նրանց ներկայությունը միշտ պարտադիր է լինում, և շփումները առանց խաղապահների տեղի չի ունեցել և տեղի չի ունենալու։ Ի դեպ, այստեղ ուզում եմ նշել, որ մեր տեսակետը այդպիսինն է։ Ինչ վերաբերում է քաղաքական բանակցությունների կամ հանդիպումների, այստեղ մենք պետք է որոշում կայացնենք, ի դեպ, նույն քաղաքական ուժերի հետ, արդյոք ընդունում ենք այդ առաջարկությունները, ինչ լիազորություններ են ունենալու բանակցողները կամ այդ հանդիպման մասնակիցները, այս հարցում դեռ որևէ հստակեցում չունենք, պետք է մենք գնահատենք, ինչ է տալու մեզ, եթե մենք դրանով կարողանալու ենք շարունակել պահպանել մեր դեֆակտո անկախությունը, պահել կայունությունը, խաղաղությունը, այդ հանդիպումների ընթացքում նաև մեզ համար կենսական նշանակության հարցեր քննարկել և լուծել, իհարկե մենք պարտավոր ենք, չզիջելով իհարկե մեր ինքնորոշման իրավունքը և կասկածի տակ չդնելով մեր անկախության ճանապարհը։ Թույլ տվեք մի փոքր խորացնել հենց խաղապահների հետ առնչվող թեման, սկսենք նրանց գործունեության արդյունավետության գնահատականից, տարբեր կարծիքներ կան, բացական կարծիքների հիմքում, որպես ակնառու օրինակ, բերում են ասենք խծաբերդի կամ փարոխի դեպքերը, պարբերաբար ունենում ենք նաև ավելի փոքր մասշտաբների դեպքեր, ցավոք նաև անդառնալի կորուստներով, Արցախի նախագահը ինչպես է գնահատում խաղապահների գործունեության արդյունավետությունը Արցախում։ Նախ մենք պետք է շնորհակալություն հայտնենք Ռուսաստանի Դաշնությանը և Ռուսաստանի Դաշնության ղեկավարությանը նախագահի գլխավորությամբ, որ կանխել են պատերազմի շարունակությունը, այսինքն որ մեզ համար շատ ավելի անդառնալի հետևանքներ կարող էր ունենալ, և արդեն համարյա 2 տարի է մեր երկիրը անկախ այդ ձեռնշած դեպքերից զարգանում է, չգիտեմ, մենք առաջին հերթին կարողացել ենք մեր տեղանվածների մի մեծ մասը բերել Արցախ, այսօր ակտիվ բնականաշինություն, տնտեսական ծրագրեր, չեմ ուզում անդրադառնալ ցուցանիշներին, բայց գիտեք, շուտով հասնելու ենք նախապատերազմյան մեր բոլոր ցուցանիշներին, ունենք ծնելիության բավարար մակարդակ, ընդհանուր առմամբ Արցախի ապագան առանց
Rusastani dashnutyan nerkayutyan vorpes khagapa zora kaz te ayl arakilutyun yes chem patkeratsnum manamant ais verchi zargatsumner ashkharakhakakan vorin hetevum em ayo menk mes hamar ankakhutyun e glkhavoro azgeri toroshman iramunka bats yerashkhavoro arants Rusastani dashnutyan yes chem patkeratsnum այստեղ կարող է հարց առաջանալ Հայաստանի Հանրապետության դերակատարությունը, մենք նախկինում եւ Արցախի եւ Հայաստանի ղեկավարները բարբերաբար հայտարարում էին, որ Արցախի համատագության երաշխավորը հանդիսանում է Հայաստանը, բայց գիտեք, կոնֆլիկտը արդեն Հայաստան-Ադրբեջան կամ Արցախ-Ադրբեջան չէ, ցավոք վաղուց։ Կոնֆլիկտը շատ ավելի խորն է, մենք պետք է գիտակցենք, կա Շուշիի դեկլարացիա, Ադրբեջան-Թուրքիա, Եվ այս պատերազմի ընթացքում, 44-օրյա պատերազմի ընթացքում Թուրքիայի դերակատարությունը, քաղաքական պրոցեսները, բոլորը հետևում եք եւ հասկանում եք, որ տարածաշրջանը արդեն ավելի ճիշտ տարածաշրջանում վաղուց արդեն Թուրքիայի դերակատարությունը շատ ավելին է, քան եղել է մինչ 44-օրյա պատերազմը, դրա համար ոչ միայն խաղաղապահ առաքելություն ենք պատկերացնում Ռուսաստանի Դաշնության կողմից, այլ ավելի վստահելի երաշխիքներ ենք ակնկալում Ռուսաստանի Դաշնության կողմից։ Մենք այսօր իհարկե ողջունում ենք միջազգային հանրության ակտիվությունը եւ նաեւ նշում ենք, որ մեր հետագա բանակցություններում կամ հարաբերություններում Ադրբեջանի հետ միջազգային ներկայությունը կարեւոր է, բայց ուզում եմ անկեղծ եւ ուղիղ ասել. Ես Ղարաբաղի Արցախի ապագան առանց Ռուսաստանի Դաշնության երաշխավորության կասկածի տակ եմ տեսնում։ Այս դեպքում այդ Ռուսաստանի ներկայությունը խաղապահների ձևաչափով գոնե հստակ ժամկետներ ունի։ Պատերազմից հետո 5 տարի, որից 2 տարին արդեն անցել է։ Գաղտնիք չէ, որ Արցախի բնակչության զգալի մասը հենց խաղապահների ներկայությունը հիմք ընդունելով վերադարձավ եւ բավական արագ։ Ինչ է սպասվում 3 տարի անց, երբ որ այդ ժամկետը լրանա։ Նշել եմ, որ Արցախի ընդհանուր առմամբ ապագան առաջին հերթին անվտանգության առումով, անվտանգային խնդիրների լուծման առումով առանց Ռուսաստանի Դաշնության չեմ պատկերացնում եւ մեր ռազմավարությունում հենց դա է դրված։ Չեմ կարող ասել ինչ ճանապարհներով է լինելու խաղապահ առաքելության երկարացման, թե այլ ձևաչափ, դա արդեն ինձ թվում է Ռուսաստանի ղեկավարությունը արդեն ժամանակ առ հետո կհայտարարի դրա մասին։ Խաղապահների ներկայությունը իր տեղը, սակայն ըստ էության ցանկացած ազգ ունի ինքը իրեն պաշտպանելու, այսպես ասենք, գերխնդիր, որքան էլ պաշտպանողները կողքից լինեն, պետք է առնվազն նվազագույն հնարավորություն ունենանք մեզ պաշտպանելու։ Վերջին շրջանում բավական ակտիվ քննարկվում է Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի թեման։ Տարբեր կարծիքներ են շրջանառվում, հաճախ իրար ամեր մտավախությունները ժամանակ առ ժամանակ ակտիվանում են, այս առումով ինչ ունենք ասելու։ Մեր ինքնապաշտպանության առումով որևէ խոչընդոտ չի կարող լինել, այո, կա համաձայնագիր, ավելի ճիշտ հայտարարություն, որտեղ նաև արձարծում է հայկական զինված ուժերի դուրսհանման հետ կապված, բայց Արցախը վաղուց արդեն ունի իր պաշտպանության բանակը, այսպես ձևակերպենք ինքնապաշտպանության ուժերը, եւ մենք ունենք պաշտպանության նախարարություն, եւ մենք շարունակելու ենք կատարելագործել մեր ինքնապաշտպանության հնարավորությունները։ Հայաստանի Հանրապետություն Արցախի Հանրապետության տարածքում զինված միավորումներ չունի, եւ Արցախի Հանրապետության տարածքում մեր պաշտպանությունը իրականացնում է Արցախի Հանրապետության պաշտպանության մեր բանակը եւ մեր այլ ուժային կառույցները։ Ես իմ հանդիպումներում նշել եմ, ինչպես ինքնապաշտպանություն պետք է կազմակերպենք, չտարածված, եթե նման իրավիճակ լինի։ Մենք շարունակելու ենք Արցախը դարձնել ամրոց եւ Արցախայությունը դարձնել բանակ։ Պարոն նախագահ, ստեղծված իրավիճակում հարցը մի փոքր այլ կերպ է հնչում, բայց ամեն դեպքում Արցախի ճակատագիրը համարում եք միայն Արցախում բնակվող 100-120 հազար արցախցու գերխնդիրը, թե շարունակում է մնալ այն համահայկական խնդիր։ Գիտեք, Արցախի ճակատագիրը երբևէ չի եղել արցախցիների խնդիրը, դա միշտ եղել է համայն հայության գլխավոր մարտահրավերը կամ գլխավոր նպատակը եւ գլխավոր խնդիրը, եւ պետք է շարունակել, եւ շարունակություն այդ պայքարը ոչ միայն պետք է լինի ֆինանսական աջակցությամբ կամ քաղաքական կամ
տարբեր հարթակներում Արցախի ինքնորոշման իրավունքը բարձրաձայնելու առումով, այլ նաև պետք է առաջին հերթին լուծել ամենակարևոր խնդիրը, ժողովրդագրական խնդիրը, նաև որոշում կայացնելու գալ ապրել Արցախում։ Ես նշել եմ, որ մենք պետք է պայքարենք ապրելով Արցախում, սա է լինելու մեր կարգախոսը։ Վերջում եւս մի հարց, որ անմիջականորեն հենց Արցախի ապագայի հետ է կապված, այսօր Ռուբեն Վարդանյանը գրառում է կատարել, որ արդեն որոշում է կայացրել եւ նոյեմբերի սկզբից կընդունի ձեր առաջարկը զբաղեցնել Արցախի պետական նախարարի պաշտոնը։ Սա մի փոքր անսովոր է մեր իրականության համար, այսօրվա Արցախի այսօրվա իրավիճակը հաշվի առնելով, հատկապես երբ մեր ճանաչված միջազգային ասպարեզում անուն ունեցող հայրենակիցներից մեկը ցանկություն է հայտնել այս իրավիճակում գալ Արցախ եւ անմիջականորեն ներգրավել Արցախի ճակատագրում։ Ինչպես եք դա գնահատում։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Վարդանյանին առաջարկություն ընդունելու կապակցությամբ։ Դեկ Վարդանյանին ճանաչում եմ վաղուց, արդեն ավելի քան 20 տարի նա մասնակցում է Արցախի կյանքին տարբեր ծրագրերում, սոցիալ-տնտեսական, իհարկե այստեղ մենք նաև պետք է հիշենք մեր կարևոր միջոցառումներից մեկը, դա մեծ հարսանիքն է եւ ամենամեծ մասնակիցներից մեկն է եղել եւ նպատակը եղել է առաջին հերթին ժողովրդագրական խնդիր, որ այսօր էլ ակտուալ է եւ այսօր էլ մեզ համար կարևոր է եւ ոչ միայն բազմաթիվ պրոյեկտներ, ես բոլորին ծանոթ եմ, մեր հարաբերությունները թույլ են տվել նաեւ ավելի խորը ծանոթանալ Ռուբեն Վարդանյանի կերպարի հետ, այսօր հասարակությունը ծանոթ է այսքանով, ինչքանով ինքը ներկայանում, բայց շատ ավելի խորն է եւ ինձ համար պատիվ է, որ որպես Արցախի քաղաքացի, որ այդ կարևոր պաշտոնը ինքը ստանձնելու է եւ իր մասնակցությունը բերելու Արցախի այս կարևոր ճակատագրական փուլում մասնակցության, եւ նշեմ, որ համոզված եմ, որ անելու ավելին, քան մենք սպասում ենք, եւ նրա մասնակցությունը կարևորվելու է Սփյուռք, Հայաստան, Արցախ այս կապի ամրապնդման, այսօր էլ մենք դրա կարիք ունենք, եւ բազմաթիվ շատ այլ խնդիրների լուծման, որը այսօր հասարակությունը բարձրաձայնում է պարբերաբար, անկեղծ ասեմ, շատ ոգևորված եմ իր այդ որոշման կապակցությամբ եւ համոզված եմ, որ մենք պտուղները մեր Արցախի զարգացման շատ շուտով տեսնելու ենք։ Շնորհակալություն հարցազրույցի համար, պարոն նախագահ։ Ձեզ էլ շնորհակալություն, եւ նաեւ ուզում եմ հավելել, որ հարցազրույցով հնարավոր չի ներկայացնել ամբողջ տեղեկատվությունը այսօրվա ստեղծված իրավիճակի, որտեղ շատ ժամանակ մենք նաեւ գիտակցում ենք, որ տարբեր շարքումներ կարող են լինել, կարող է որոշ հարցերի պատասխանը այնպես չի ինչել, ինչպես ակնկալում են մեր հայրենակիցները, բայց ինձ թվում է մեր շփումները, որը լինելու է առաջիկայում շատ ավելի ակտիվ, մենք կփորձենք այդ ձևով, այդ ձևաչափով նաև լրացնել այդ ամենը։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ հարցազրույցի շրջանակում զրուցեցինք Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանի հետ։ Այսքանն ենք նախատեսել։ Մնացեք խաղաղությամբ։